Ձրոխების դիսկրիմինացիա պոլիտիկური նիշնից, ցածավարձը մխոլոդ իմ ձրոխեպս ուշեպն ռոմլիս մեպատրոններից խմաս նացիոնալուր մոձրովաս ազլև են։ Դմանիսիս ռայոնի սոպել իրգանչայիս մոսախլովաս Մանիսիս ռայոնի սոպել իրգանչայիս մոսախլեոբա դղեմդ է ուշե դեգոց ստիլով սածորեբիս պրոբլեմիս մոգարեպաս։ Ադգիլոբրիվ է բիսկմիտ, Սամից էլիա սոպլի սածորեբի, դմանիսիս մաժորիտարի դեպուտատիս, Մեր մոգս ամիս չեսազլեպլբ ոջախշի ռվանի վար, էրտի ինվալի դիապ ատարա բավշեպտ, մեջր արմոգս պենսիա, ռոգոր ունդավիղութ, էրտի հեկտարի միցա որմոց դա ատլարատ, ծխորեպած խոնգույնդա, արգված լվեն չեսազլեպլբ Ադգիլոբրիվ է բիասը վեսա ուբրոբեն մոսախլեոբազ է պոլիտիկուրի նիշնի ձեցոլի շեսախեպ։ Մատիտքմիտ, իսա դամիեն է բիրոմ լբից մխարսար դա ուջեր է նացիոնալուր մոձրավոբաս սածորեբիս գարեշեր չ Բոլշի նիդելա տաքոյջը սպորս։ Ուկ վիրազը մետի առած կամատի դա սկանդալի ամսակ իտխտան դակավ շիրեպիտ։ Իսինի միծ էպս արգված լև են։ Վտխով են ռոմ ծավիտ է դա պատի էբ արդխովոտ։ Սոպել իրգանչայիս միցիս մեիջար է, ալախ վերդինաբի էվի մոսախլեովիս պրոբլեմաս ու արգոպս դա ացխադեպսրոմ, Սոպլիս թիտոլ ոջախս սակմարիսի սածորեբի ակս։ Մանիսիս մունիցիպալիտետիս գամգեբելմա թենգիզ միրոտ Մի ուխետավատ գամգեպլիս պասուխիսը սոպլիս մոսախլեոբա պրոբլեմիս կատեցղոտաս մայինց ադգիլոբրիվի մունիցիպալիտետիսկան էլոդեպան։